Այսօրվա խոսքը շահորջ ջան, որ ուզում եմ ձեզ այդ քիսել այսպես են վերնագրել Մարտության երկու սկիզբ։ Ինքը որտեղից եմ խոսքը վերցրել, բնականաբար Սուրգիրքից, Սուրգիրքը խոսում է այս իրականության մասին։ Մենք չենք կանգ առնելու թե մարտությունը ո՞նց է ստեղծվել, անթանրապես ինչ-որ տեսություններ կան, չէ՞ ես համար մի արժեք ու ճշմարիտness այս իրականությունը ինչ որ սուրգիրք աստվածաշունչն է ասում, եւ մենք դրանցով կaraշնորթվենք։ Եվ կուզեմ կարդամ ձեզ համար Առաքելic օնթացի 15-րդ գլուխը, 45-ից 49-ը խոսքերը, որտեղ հենց խոսում է երկու անձերի մասին, կարելի ասել, եւ ինչպես նաեւ Հռոմացի 5-րդ գլխի 12-րդ խոսքես կկարդանք, որոնցով, ասենց ասած, Աստված սկիզ դրեց այսպես մարդկությանը, սկիզ տվեց մարդկությանը առաջի անգամ եւ նաեւ պահանջ առաջացավ առանցյուն առաջացավ, որպեսի մարդկության երկրորդ սկիզբն է լինի։ Նախ կուզեմ կարդամ առաջի գոհտածից 15-ից 45-ից 49։ 45, 45. Այսպես է գրված, այսպես էլ գրված, գրված է, թե առաջին մարդը Ադամը կենթանի շունչ եղավ երկրորդ Ադամը կընտանար հոկի։ Մենք այն թե հոկեվորը առած չէ, այլ շնչավորը եւ հետո հոկեվորը։ Առաջին մարտը երկընքից հողэгեն, բայց երկրորդ մարտը տերը երկընքից։ Ինչպես հողերենը, այնպես էլ հողերենները, ինչպես երկնավորը, այնպես էլ երկնավորները։ Ենչպես հողերենի պատկերը հականք, երկնավորի պատկերն էլ պիտի հակնենք։ Միայն թե սա եմ ասում իղբարք, որ մարմինը եւ արյունը չեն ժառանգի աստուածարկություն։ Лаվ մնացած հատվածը մենք 50-ից այն կոմ հետո կկարդանք, ուրիշ մտքի հետ կապված, բայց նախ սա, որ տեսնում ենք, խոսում են որ երկու մարդու մասն է խոսում, առաջի մարդը ասում է Ադամներ, որ երկրից էր հող ըղեն եւ գիտենք իրօք especialavt chem martu tznunda da hishesne meto antsnem 3 martun arachi marta da adam ner vor steghtsvets hends tznndoz girk i vor gervel e aisingen astvatashen chi arachi girk nerkyastnume ban astu steghtzagortsutyun inchpes astvaz steghtset es amen inch vor aispes yegav yev gervats e vor astvats amenin steghtset 6 horum վեցերորդ օրը ինքը ստեղծեց մարդուն։ Գրված է, որ ինչպես ստեղծեց, գրված է հող ու փոշուց ստեղծեց։ Հողից վերցրես, գալի ասել են, նյութը, որից պատրաստեց ադամին։ Բայց նրա միջի եղած շունչը, ի սկզբանե որ Աստված նրա կյանք շնորեց, այսինքն այդ հողերեն ստեղծագործությունը ունեցավ կյանք եւ այդ կյանք կոչվող, ասենց ասած գործներություն ծավալեց, խոսել, մտածել, գործել եւ այլ ամեն մնացյալ կյանքի այդ կապված բաները դա եղավ Աստուծո շունչից ասում Աստված ադամի շունչի ըռնաց մեջ կենթանության շունչ փչեց եւ ադամը եղավ կենթանի հոգի այսինքն կենթանացավ դարավ կենթանի ազնավորություն խոսող մտածող գործող եւ այլ եւալ կենթանի ապրող espèce դարավ իշմինչ միջից միջեվ էտ սուղակի հողը փոշը ստեղծված էր հողեր են դրա համար ադամը հողեր է այ այստեղ հենց այսպես է շեշտվում այդպես Ադամ Եվա, գիտեք, հետագայում նաև կողոսքից Եվա է ստեղծվեց եւ տեսնում ենք հետեւյալ իրականությունը որ Աստված հետ նաև այստեղ խոսես նաեւ սրա մասին որ երկրորդ Ադամ կա։ Երկրորդ Ադամ, ինչի ասեմ, առաջին Ադամ եւ երկրորդ Ադամ։ Առաջին մարդ, երկրորդ մարդ։ Այսինքն խոսում է նրանց մասին, ումով սկիզտը տրվեց մովսկի զդրվեց, որովհետև դուք լավ գիտեք, Ադամն ու Եվան ստեղծվեցին եւ եվ դրվեց բազմացման օրենքը։ Աստված դրեց մա, մարդկության բազմացման օրենքը։ Ասաց՝ «Աճեցեք եւ բազմացեք եւ բոլոր երկիրը լցրեք»։ Այսինքն տեսնում ենք Ադամով եւ Եվայով ստեղծվեցին, ավելի ճիշտ ծնվեցին աշխարհը լցվեց մարդկությունով։ Ամբողջ մարդկությունը Ադամի սերունդա եւ Եվայի սերունդա։ Եվ այստեղ տեսնում ենք հետեւյալ իրականությունը, ժողովուրդ ջան, որ Ա մարդկությունը ժառանգ դարավ ադամի ժառանգորդը, այսինքն ադամի սերունդը դարավ։ Բոլոր մարդիկ ադամական են։ Բայց ո՞ր ադամի։ Մենք տեսնում ենք դերևս մարդ չեր ծնվել, կար ադամը եւ Կարիևան եւ կատարված մեղքը։ Մեղքի պատճառով այն Ա, բարի վիճակը, որ Ադամն ու Եվան որպես մարդ անznավորություն, իրանք էությունը, իրանք նկարագիրը, իրանք պատկերը, որ իրանք ստացել էին Աստծոս, բարի սուրբ վիճակը, բնավորությունը, սիրտ էությունը, բոլորովին փոխվեց, ովթե գիտենք, շատ ճիշտ ցաննանա դրա վրա, մեղքով մահ մտավ մարդու մեջ, եւ մարդը ապականեց այն ինչ որ կոչվում է կյանք։ Ամենիշ, ինձ ասած, մահվան տարավ, գործեց մահվան օրենքը, մտավ մահվան օրենքը մարդու մեջ, այսա դա առաջի ադամի մեջ է ց և փչացավ նրա էությունը և մարտը դարավ հոգևորապես մեռած, բայց ֆիզիկապես իզիկ, մեռնող, այսպես կայլ ասել, մահկանաց։ Եվ մահա թագավոր է նրա մեջ, այսպեսինը։ Եվ երբ որ ծսկացեցին ծնվել մարտիկ, հենց առաջի մարտը եւ այլ եւ այլ, այլպես այլ, երندեսերուն ինչեւ հիմա, նրանք ժառանգեցին ժառանգության մի օրենք էր գործում, որ նրանք ժառանգում են ն այություն այդ բնույթը եւ այն վիճակը, որ ադամը ուներ, որից ծնվեր, որից ծնվեցին սերունդները։ Եվ դրա այդ վիճակը դատապարտելի վիճակ էր, եւ այդ վիճակը այսպես էր, որ մարտը իր երիտյունով բնույթով մեղավոր էր եւ մեղքեր գործում, եւ նա այդ երիտյունով բնույթնով եւ այդ գործերով չեր կարող Աստծո հետ ապրել հավիտյան բայց ոստված իր համար էլ ստեղծել մարթուն նաև այս այսքանը ասել որ իր նպատակի համար իր ծրագրի համար իր հետ հավիցյան ապրեսնելու համար բայց այդ վիճակով այդ ծրագիրը չէր կարող իրականանալ ئەم պաշտպաճառը որ հնարավոր չէ լույս աստծո սուրբ աստծո ներկայության մեջ մեղավոր sense ասած դատապարտելի մարթը բնակվի միասնական կենթանի sense sense բան աստծո ուզած հաորթակցուն լինի այս բան չի կարող լինի Եմենք տեսնում ենք հիմա որ մարթ ու եւ աստծո հաորթակցությունն ու, ու հարաբե, հարաբերությունն ենք տեսնում։ Տեսնում ենք Ադամական մարթը, մեղավոր այսինքն մախտը, ասենց ասած մեղքի բնությամբ մարթը։ Ինքը ամեն օր աստուն բարգացնող մարթ։ Ատեղ չկա խաղաղություն, չկա հաշտություն, չկա ըմբռնում, չկա ասենց ասած ներդաշնակ կանք չկա, որովհետեւ մարդը իր Էույցյունով abstam բերություն ունի, megavor Էույցյուննի, աստուն հակառակա խոսում, մտածում, գործում, հպարտությունի, անգամ մեծ աստունն անարգում է, արհամարում է իր ուսացովը անում։ Եվ ոնց կարա այդ միաբանութս այդտեղ ստեղծվի միաբանություն եւ կյանք։ Բայց Աստված այդպես չէր որոշել։ Եվ բայց այնպես չի, որ Աստված էլ ան կարող է որեւե մի բանի հարցում եւ վերջ։ Եվ Աստված գիտեք, իր Որդուն Հիսուս Քրիստոսին սրահ համարողարկեց եւ այստեղ գրված է երկրորդ Ադամն աներգացված։ Երկրորդ Ադամ, ադամ այսինքն մարդ, որով սկիզբ դրվեց երկրորդ մարդկությանը։ Երկրորդ սկիզբ, երկրորդ մարդկության բանը իրականացրեց Աստծո կողմից։ Եվ դա դրա սկիզբ դնողը եղավ տերը երկնքից, բայց երկրորդ մարտը տերը երկնքից էսպես ասում Սուրգիրք։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսը երկնքից եկավ, մարտացավ, մենք գիտենք։ Նա մեր ամբողջ մարդկության մեղքերի համար խաչվեց, բայց իր աստված լինելով հավիտենական կյանքուննալով հաղթեց մահվան կապանքներին, երրորդ օրը հարություն առավ եւ իր մահով ու հարությունով է ինքը սկից դրված, սկից դրած, այսինքն ասած, մի նոր մարդկության։ Երկրորդ Ադամի ծերունդին, երկրորդ Ադամի ծնվածներին։ Այստեղ էլ է գործունե կարելի ասել բազմացման օրենքը, բայց այստեղի օրենքը մի քիչ ուրիշ է։ បើ եթե օրինակը մար Ադամականից Ադամական է ծնվում, այսպես կարելի ասել, եւ այնպես չի օրինակ, որ ես անմիջապես ծնվել եմ ადაմից։ ես անմիջապես ծնվել եմ իմ հորից Մորիս, թե պետ է այսենց բանով շխթայակապ ես գալիս հասնում եմ ադամին որպես իմ նախահայր։ Բայց այս ժողովուրդը արդեն որ բազմանումա ծնվումա մեկից՝ Աստուծից։ Մարտ Քրիստոսից։ Նրանց բոլորի հայրը, նրանց բոլորի ծնունդ տվողը Աստված է, Քրիստոսն է։ Դրա համար նրանք բոլորը մի նրան անվանում են հայր, հենց ուղագի նա ից ծնված լինելու պատճառով։ Քրիստոսից ծնվածնելու պատճառով, Աստծու հորից ծնվածնելու պատճառով։ Ես կարող եմ ասել Ադամը իմ նախահայրն է, բայց անմիջական ծնողը իմ հայրն ու մայրն են։ Դե պետ եւ այլն։ Եվ այս բազմացման օրենքն է դրված, այո, արդեն նոր սերունդի համար, Աստու մյա նոր ժողովրդի համար, որի սկիզբը Քրիստոս Հիսուսն է, որով սկիզբ դրվեց հենց Քրիստոս Հիսուսի ձեռքով միջոցով։ Եվ ե հիշписի ժառանգություն ունի արդեն էս նոր ժողովուրդը, այսինքն։ Նա ջիտնույց ժառանգության օրենք, ժառանգության օրենքը գործես նայվ էստեղ ժողովուրդը։ Եթե ադամականները ժառանգում էին ադամի ունեցվածքը, նկատի ունեմ հոգեվորայինությունը, բնույթը, այսինքն էս արմով, ապականված, մեղավոր, չար, մեղանչական։ Эսպիսին է, չէ՞, ադամականն է։ Ադամը եւ էս դարավ մեղքով եւ ադամականն են él։ Ապա Քրիստոսով աս էս նոր ժողովուրդն, նոր սկիզբը, որ դրվեց, նոր ժողովրդ стեղծեց։ Սրանք ժառանգեցին Քրիստոսի բնությունը։ Աստուծ ծնվածները եղան աստուծորթիներ, որովհետև հենց բնությունով, վեհությունով падկիրով նույն աստ, աստուծո, ասես ասած, ունեցածը ժառանգեցին։ Էսպես է։ Եվ իրականության մեջ մենք մի բան ենք տեսնում, որ հետա kerkի ձեւով դա Աստված արեց։ Խաչի գործով դա իրականացրեց, ոչ թե, ասենց ասեմ, ուղակի բանը, ասենք, վերցրեց երկիրը, բնաջինջարեց, ոչնչացրեց եւ մեկ այլ նորից մի հատ երկրին թাজা նոր ստեր տվեց, դվ, ստարտ տվեց, նոր սկիզբ տվեց, չէ՞։ Քրիստոսի խաչի գործով անցկացրեց, ասենց ասած, ամբողջ մարդկությանը։ Որպեսի ամբողջ մարդկությունը, որ 아դամական էր, Խաչով մահվան դատապարտություն նրանց վրա գա եւ նրանք այսպես բանանի վերջանա դրանով ամեն ինչ եւ հարությունով էլ նա նոր մարտ ստեղծեց։ Սուրգիրքես եթե կարդացել եք խոսում է հետեւյալի մասին՝ ադամական մարտ, որը հին մարտ է անվանում եւ քրիստոսով ածով ծնված մարտ, որը անվանում են նոր բան, ասում է հները անցան, ահա ամեն բան նորն է։ <N> նորն են մեր ըույցունը, նորն են մեր բնույթը, նորն են մեր հակումները, նորն են մեր ցանկությունները, մեր ծրագրերը, մեր հավանած բաները, մեր մերժելի բաները, իրօք ուրիշ ենք, ուրիշ մարդ է իր ըույցունով։ Հինը առայժը մարմինը։ Հին են առումով, որ այն ինչ որ մենք կանք, որ մարմնով որ կանք, այդպես էլ մնացել են առայժը։ Խեմ ասում առայժը, որովհետև ու առաջիկա օդից 15-րդ գլխով Պողոս Արաքյալը խոսումა որ ատենց չենք մնալու հասма ես մարմինն է եւ նաեւ արյունն է, այսինքն մարտկային բնությունը եւ մարտկային ֆիզիկական մարմինն ասма, ասս արkhայությունը չի ժառանգի, լավ իմանացիք։ Եվ եթե անգամ մենք մարտը Քրիստոսով աստծո ժողովուրդա դարرل, նոր սկզբի մեջը հայ հաստատվել մարտկության նոր սկզբի սկզբի մեջ է մտել, sense-ով կարելի ասել։ Բայց միևնույնն է, մարմնովնա մնալ դերևս նույննա Եվ այդ մարմնով չի որ եւ, պիտի հավիցյան ապրի, Աստուհիդ ապրի։ Այլ պիտի նոր մարմին հักնի, հենց դրա մասն է Պողոս Առաքելոսի առնակության մեջ խոսում կոունդացների թղթում, daqի հիշեցնեմ ձեզ, ասում եմ՝ միայն թե սա եմ ասում, 50-ից կարդա։ Միայն թե սա եմ ասում եղբայր, որ մարմինն ու այնը չեն կարող Աստու առկայությունը առք ժառանգել, ոչ էլ ապականությունը ժառանգում է անապականությունը։ Ահա մի խորհուրդ եմ ասում ձեզ, ոչ թե ամենքս կննջենք, այլ ամենքս կփոխվենք հանկարծ միակ ընթարթում հետին փողի ժամանակին որտեղ փողը կփճչվի եւ մերերը հարություն կառնեն անապականելի եւ մենք կփոխվենք վասզի պետք է որ այս ապականությունը հակնե անապականություն եւ այն մահկանացուն հակնե անմահություն եւ երբ որ այս ապականացուն անապականություն կհակնե եւ այս մահկանացուն անմահություն անժամանակ կլինի այն խոսքը որ գրված է թե մահը անկրկված անկրկվավ հաղթության ըն մեջ Օ՜մ, ուր է քո խայթոցը։ Գերեզման, ուր է քո հաղթությունը։ Մայի խայթոցը մեղքն է եւ մեղ մեղքի զորությունը օրենքը, բայց շնորհակալություն ասում որ տվա մեզ հաղթություն մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռովը։ Ուրեմն սիրելի եղբայր, հաստատ յեղեք, անշարժ կացեք ամեն ժամանակ, ավելի առաջացեք Տիրոջ գործում։ Գիցեք, որ ձեր աշխատանքը զուր չէ Տերոبع։ Տեսակ խոսես դրա մասին, որ դերը վես էս մարմինը, ապականացու եւ մահկան մեռնող մարմինն է, բայց Այս պիտի ասմա՝ մի խորուրդ եմ ձեզ հայտնում Աստծո խորուրդ։ որ Որոշված է նաև Աստծո ժողովուրդը այդ նոր սկիզբ առած ժողովուրդը, որ Քրիստոսով է սկիզբ առրել, հա, որոշված է որպես էս ժողովուրդը փոխ էս մարմնով երկինք չգնա։ Նրա ապականացու մարմինը պիտի փոխվի անապականացուի փտող էս ծերացող, մեռնող էս հիվանդ մարմնի փոխարեն Քրիստոսով Աստված պիտի մեզ նոր մարմին տա, որ այն մարմինը, որ Քրիստոս այդ այդպեսի մարմին ստացավ եւ երկինք մտավ։ Էսպեսա։ Եվ ասմայ ժամանակ վերջացավ, եթե վերջի ոնց որ ասած մահվան վերջի զորության դերևս էս մարմինի մեջ է, այն արմը, որ նա կարողանում էր էս ֆիզիկական մարմնին մահվան նա տանել եւ ապականություն ապականության հասնել, դա էլա վերջանալու։ Աստված մեզ նոր մարմինն է տալու, նոր ժողովրդին իրա։ Իրա իրանից ծնվածներին, նոր սկիզբ առածներին։ Եվ նրանք հոգեվոր մարմնով, հավիտենական մարմնով, փառավոր մարմնով շարանգելու են երկինքը, աստու արքայության մեջ ապրելու են հավիտյան։ Եթե այն հին ադամական սերունդը ապականացու մարմնով էր, ապականված բնությունով էր, եւ ուներ նրա ապական հավիտենական ապականություններ, այսինքն հավիտենական կորուստ ու տանջանք։ Դա է նրանց ապական, ուրիշ բան չէ ապա այս նոր սերունդը, նոր ժողովուրդը, նոր սկիզբ առածները, որ Աստծո են ծնվել, նրանց ապագան հավիտենական կյանքն է, հավիտենական փառքը, հավիտենական անապականությունը։ Աստծո հետ միասին երկընկում։ Էս էլ նրանց ապագան։ Եվ տեսնում ենք, այո, այսօր երկրի վրա երկու սկիզբ ունեցող, sense-ը ասես ժողովուրդ կա։ Ճիշտ է, սկսվել է մենք էլ սկիզբ ենք առել ադամից, ադամական են գեղել, ծնվել ենք այդպիսին։ Բայց ժամանակի մեջ են մենք մտել ենք ասած աստծո ճյուղավորտի մեջ նորեց ստեղծագործության ստեղծագործություն դառնելով Քրիստոսով։ Եթե մենք ծնվել ենք 아դամական, առաջի ասած 아դամից սերվել ենք անկախ մեր կամքից, որովհետև մարդ ենք, մարդուս մարդ, մարդ ծնվեց, ինչպես ասացին որ, ապա Քրիստոսի նոր ես ճյուղավորտի մեջ մենք մտնում ենք, եւ այդ նոր նոր ស្կզբի այդ հաղորդակցությունն ենք ունենում։ Արդեն լուրջ մեր հաս հասկացած է, ասենց ասած հաստատ ընտրությունով։ Ոչ թե անկախ մեր կամքից։ Ինչու եմ աս أشնում, որտեվ այսօր -որ մենք անկախ մեր կամքից բոլորս ովքերս որ ասենք երկրի վրա ծնվել ենք, այդտիսի ապագայի ապագայով ենք ծնվել, ադամի ադամականի ապագայով, ժառանգបានով ապագայով հիմա մեզ Աստված մեզ ողորմությունն է արել որովհետեւ գիտակցենք հասկանանք որ կա նաև այսպիսի բան երկրորդ ադամ Տերը երկընքից որ նրան ընդունենք նրան հավատանք եւ մտնենք այն ժողովրդի մեջ որ արդեն Քրիստոսի հետ ապագա պիտի բաժանի նրա հետ պիտի հավատյալան մի, մի ասեմ լինի դրա համար Աստված թող մեզ ողորմտի ժողովուրդ ջան որովհետեւ մենք այսօր -որ սա գիտակցելով ընդ ության առաջ կանգնելով մենք ճիշտ ընդդրությունը կատարենք։ Իրականության մեջ այնպես չի, որ Աստված թողելույա մեզ առանց հասկանալու իրականությունը, ճշմարտությունը, չէ՞։ Դեր առաջարկումը մարդը պիտի իր ընդդրությունը կատարի։ Եվ սրա համար կուզեմ որ պիսի ամեն մեկս մտածենք սրա հետ կապված, մտածենք հիմա որտեղ են գտնվում որ սենց ասած մարտու ինչպես կարդացին առաջի մարտ երկրից հող ըղեն երկրորդ մարտ երկնքից տերը որ մարտու սենց բանարած սենց մարտով առաջացած ժողովրդի մեջ են հաստատված ծնված ժողովրդի մեջ են հաստատված եթե ադամի եւ դերևս սենց առաջի ադամի նշանակման նրա հետ նրա ադամականների բաժինն էլ մեր ապագանը Եթե Քրիստոսի Քրիստոսի հետ էլ մեր բաժինը կլնի եւ ապագան կլնի։ Եվ քան դեռ ուս չի, իրոք մենք Աստված մեզ նարություննա տվել, որպիսի գիտակցելով հասկանալով իր տված վերestին ծնդով Հիսուս Քրիստոսի միջոցով մեզ դասնի ժողովթը եւ հավիտյան Քրիստոսի հետ ապրենք։ Ուզեմ որպիսի սրա համար մենք ամեն մեկս աղօթք անենք եւ մեր ընտրությունը կատարենք։ Որտեղ են գտնվում որտեղ ենք ուզում լինել աղոտքյան